Իրանական անօդաչու թռչող սարքերը հարվածել են Վրաստանի տարածքով անցնող Բաքու-Թբիլիսի-Ջեհան նավթամուղին, որը ապահովում էր Իսրայելի նավթային պաշարների շուրջ 30%-ը։ Սրան զուգահեռ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Իրանի զինված ուժերը ԱԹՍ-ներով թիրախավորել են Նախիջևանի միջազգային օդանավակայանն ու քաղաքացիական այլ ենթակառուցվածքներ։ Ըստ ադրբեջանական գերատեսչության, Բաքուն հարձակումները անպատասխան չի թողնի։ Ի պատասխան մեղադրանքների Իրանի փոխարտգործնախարար Ղարիբ Աբադին հերքել է Թեհրանի մասնակցությունը Նախիջևանի միջադեպին, պնդելով, որ Իրանը հարվածներ չի հասցնում հարևան երկրներին եւ որ իրենք թիրախավորում են միայն այն պետությունները, որոնք տարածք են տրամադրում հակառակորդի ռազմաբազաների համար։ Ավելի վաղ ՆԱՏՕ-ի հակաօդային պաշտպանության համակարգերը միջերկրական ծովի արևելյան հատվածում չեզոքացրել են Իրանից արձակված մի բալիստիկ հրթիռ, որը Իրաքի ու Սիրիայի օդային տարածքով շարժվում էր դեպի Թուրքիա։ Այս դեպքից հետո Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել իրանցի գործընկերոջ հետ, կոչ անելով զերծ մնալ հակամարտության ընդլայնմանը նպաստող քայլերից։